հոգեկոչման միջոցառումներ եւ ներկային սա ինքնաբուխ է եղել, ոչ ոք չի կազմակերպել լրատվությունը, որ գնացել է, հենց այդ ոճով է եղել, որ քաղաքացիներ իրենց բողոքն են արտահայտել, իսկ հետո երբ դեսպանատան կազմը հեռանում էր, այդ Նիկոլ Դավաճան գոռալը կրկին քաղաքացիների բանն էր։ Ես սա ամենայն պատասխանատվությամբ, որպես այս համայնքի ներկայացուցիչներից հայտարարում եմ, սա կազմակերպված չէր, ինքնաբուխ քաղաքացիների ակտն էր, ու սա արդյունքն է, իմ մեկնաբանությունը սա է, որ սա արդյունքն է այն պառակտիչ քաղաքականության, որը վարում է գործող իշխանությունները, պառակտել Հայաստանում հասարակությանը, պառակտել Սփյուռքում հասարակությանը, Սփյուռքին անտեսելը, Սփյուռքին շրջանցելը, այն ամեն ինչը, որ այս հայ ժողովրդի համար ընդհանրապես արժեքային համակարգ է, դրանք ոտնատակ տալը։ Արդյունքը լինելու է սա։ Մենք չմոռանանք 2008 թվականի ֆուտբոլային դիվանագիտությունը, երբ ժամանակի գործող իշխանությունները, նախագահ Սերժ Սարգսյան եւ նորից նույն ոճի ընդունելության, այսպես ճակերտավոր արժանացան Սփյուռքում։ Նույնը տեղի ունեցել։ Ցանկալի երևույթ չի, ես չեմ ողջունում այդ, որ նման բան է տեղի ունեցել, դա ցանկալի երևույթ չի, բայց իրականությունն է, այսինքն այս իշխանությունները այսպես կոչված, ինչպես ընդունված է ասել, քամի ցանել ու հիմա փոթորիկ են հնձում, ցավոք սրտի։ Եվ սա տեղի ունեցավ ու ժողովուրդը ասում են ինքնաբուխ, սա բողոքի բան էր քաղաքացիների կողմից, որոնք մոտեցան դեսպանատան անձնակազմին, դա կազմակերպեցին, իսկ հետո երբ դեսպանատան անձնակազմը հեռանում էր, այդտեղ հավաքվածները բոլորը ամենայն պատասխանատվություն եմ ասում, այդ Նիկոլ Դավաճան գոռալը ինքնաբուխ, դա տեղի ունեցավ այդտեղ ներկա բոլոր մեր հայրենակիցների կողմից։ Իսկապես ցավալի էր, ոչ ցանկալի էր, այսինքն դիվանագիտական կազմին մոտենալ ու փորձել խանգարել հայ մարդուն, այսպես ասեմ, հայ մարդուն խանգարել բանը, բայց սա անմիջական հետևանքն է այն քաղաքականությունը, որ վարել են, քամի ցանեցին, փոթորիկ են հնձում, եւ դրանից տուժում է նաեւ դիվանագիտական կազմը, Հայաստանի Հանրապետության դիվանագիտական կազմը Իրանում, եւ սա նաեւ կարող է տարածվել այլ երկրներում եւս, ցավոք սրտի, շեշտում եմ, ընդգծում եմ, ցավոք սրտի, բայց կրկնում եմ, այս քաղաքականությունը եթե շարունակվի, թե ցեղասպանության ուրացման հետ կապված, թե հայությանը ընդհանրապես պառակտելու եւ Սփյուռքում նաեւ փորձելու այդ պառակտումը առաջացնելու, այս ձախավեր քաղաքականությունը եթե շարունակում են, սա լինում է անխուսափելի այլևս, կդառնա անխուսափելի, ցավոք սրտի։